բավականին մեծ աշխատանքի կատարված ճանապարհային ոստիկանությունում եւ ոստիկանությունում այս նախագծի մշակման եւ ներկայացման մեջ, բացի այդ, նախագիծը ենթադրում է նաեւ շատ մեծ ծրագրատեխնիկական ապահովում, դե պատկերացրեք այս բալերի հաշման մեխանիզմները, ինքնաշխատ եղանակով տրանսպորտային միջոցի վարումը կասեցնելու, այդ կասեցումները, որից ինքնաշխատ եղանակով վերականգնելու, այս ամենը շատ մեծ ծրագրատեխնիկական ուղղություններ են պահանջում, եւ կարող եմ ասել, որ ոստիկանությունում այդ աշխատանքները սկսվել են եւ հիմնական մասը ծրագրատեխնիկական ուղղությունների արդեն ստրված է։ Այնուամենայնիվ, նախագծով նախատեսված է, որ ընդունելու դեպքում այն ուժի մեջ կմտնի 6 ամիս հետո, սա այն ինտերվալն է, որը թույլ կտա ամբողջապես պատրաստվել տեխնիկապես այս համակարգի կիրառմանը։ Նշեմ, որ ճանապարհային երթևեկության անվտանգության մակարդակը շատ մտահոգիչ է այսօր, շատ։ Միայն վիճակագրական տվյալները ուսումնասիրելով արդեն կարող ենք պատկերացումներ կազմել։ Այս պայծառությամբ, եթե չեմ սխալվում, Հայաստանի Հանրապետությունում 19 թվականի հունվարի 1-ից առաջին ունենք 105 զոհ։ Դեև դա 3 զոհով պակաս է քան նախորդ տարիների ժամանակահատվածի հարմարությամբ, այնուամենայնիվ չի կարելի մխի քարվել և պետության համար 1 զոհ անգամ անընդունելի։ Նախորդ տարի մենք ունեցել ենք 343 զոհ, մոտ 6000 վիրավոր։ Հաշիվ եք, որ այդ 6000 վիրավորների 1-2%-ը միշտ մնում են անաշխատող։ Այսինքն, հաշմանդամության տարբեր աստիճաններ են ստանում, հա, և ինչը նույնպես մեծ դժբախտություն է։ 6000 վիրավոր, 343 զոհ, դա 18 թվականի վիճակագրություն։ 18 թվականին, 17 թվականի համեմատությամբ զոհերի տիպը աճել էր, եթե չեմ սխալվում, 64-ով։ Հարգելիներս, մենք այսօր, եթե դրահոսում տեսնում ենք, որ զինվոր է զոհվել, չէ, սահմանում, ինչ-ինչ պատճառներով, բավականին ծանր ենք տանում, խորն ենք տանում, և այդ դժբախտ դեպքը, որը մենք չենք մարսում երկար ժամանակ։ Մենք ունեցանք պատերազմ 100 զոհ, և առ այսօր մենք դա այդ վիշտը կրում ենք մեր մեջ, և երբևէ դա չենք ունենում։ Բայց մենք խաղաղ պայմաններում ճանապարհներին գործում ենք տարեկան 343 մարդ։ Պատկերացնում եք, դա ինչ է։ Դա մի այլ պատերազմ է։ Եվ հանրային ուշադրությունը այդքան մեծ չէ այդ զոհերի, վիրավորների և դժբախտ պատահարների նկատմամբ։ Մենք խնդրում ենք, կարելի է Երևանի կենտրոնում զոհվել հիշում ենք անպույտությունից, բայց երբ որ սահմանի վրա առավել ռիսկի ախպերը հանդիսացող այդ գոտում ճշտամուն հետ դեմ դիմաց, մենք գործում ենք, ունեմ ենք կորուստ, մենք դա չենք կարող ընտանել։ Ես ուզում եմ, որպեսի ուշադրությունը մեր բոլորիս այս ուղղությամբ լինի նույնպես շատ մեծ։ Լուսաբանվի ցանկացած ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով կամ ծանր հետևանքներ զոհ կամ վիրավորներ, հետամուտ լինել պարզելու այդ հանգամանքները, որովհետև հանրային կարծիքից շատ բան է կախված։ Այսօր վերջին 1 տարում շատ բան է փոխվել մեր եթերեկության կուլտուրան դրական առումով, հատկապես վարորդները միմյանց զիջելու և իրավախախտումները չխրախուսելու առումով։ Եթե նկատել եք, այսօր իրավախախտում թույլ տալը ինչ-որ մեկի կողմից լուսացույցի կարմիր լույսի ազդանշանով խաչմելուց մուտ գործել է, որը մեկի կողմի չի խրախուսում, և ականատեսը մեր բազմաթիվ դեպքերի, և այլ վարորդներ նախազգուշացնում են, զգուշացնում են, ամոթանք են տալիս, կամ մեքենայից ինչ-որ իրեն շպրտում, աղբեն նետում, մյուսները դիտողություն են անում այդ վարորդին, այդ մշակույթը իրականում ձևավորվել է Հայաստանում, ինչը շատ գովելի է, սակայն դեռևս շատ աշխատանք ունենք անելու, որպեսի ունենանք նորեն բավարարային մշակույթը, ինչը հնարավորություն կտա ճանապարհատրանսպորտային պատահարների և դրանց ծանր հետևանքների նախաքաղաքը։ Ինչով է պայմանավորված հատկապես վերջին 1 տարում, որ այդ մշակույթը ունենք։
պայմանավորվում եմ համընդհանուր խանդավառությամբ եւ մեկը մյուսի հարգելու մշակույթի ձևավորմամբ։ Ամեն դեպքում սա փաստ է, ոչ միայն երթևեկության մեջ, այլ նաեւ մարդկային գործունեության շատ ու շատ բնագավառներում նկատվում է երևույթը, ինչը շատ խորհրդի է։ Նույնիսկ այդ մասին խոսում են որպես տուրիստ Հայաստան այցելած, ինչը շատ ուրախալի է։